Հաղորդումը պատրաստվել է Adrenaline Extremal Սպորտաձևերի Ֆեդերացիայի, ինչպես նաև Nakoil և Flash Tegeta Motors ընկերությունների աջակցությամբ։ Nakoil. Շարժիչային, արդյունաբերական, տուրբինային, հիդրավլիկ, կոմպրեսորային, տրանսմիսիոն, հրազենային, սառնարանային, վակումային և այլ տեսակի քսայուղեր աշխարհահռչակ Texaco-ից, TNK-ից և այլ առաջատար արտադրողներից։ Nakoil, ավելին քան գինը։ Nakoil, Սեբաստիա 141, կոտորակ 1. Ներկայացնում ենք հավելին շարժիչի վահանը։ Ամեն անգամ մեքենան վարելիս նստվածքները շարժիչում առաջացնում են շփում, նվազեցնում են հզորությունը, ավելացնում են վարելիքի ծախսը։ Հավելինը պաշտպանում է շարժիչը նստվածքներից։ Չէ՞ որ մաքուր շարժիչն ավելի լավ է աշխատում։ Պահպանեք ձեր շարժիչը հավելինով։ Հավելին հականստվածքային վահանով պահպանում է թանկարժեք մետաղը։ Texaco քսայուղերի հեղինակացված դիստրիբյուտոր Հայաստանում։ Շարժիչում աշխատող յուղը պետք է լուծի 3 խնդիր. մաքրել, հովացնել, նվազեցնել շփումը։ ՏՆԿ-ն խնամքով հանում է նստվածքները, չթողնելով նոր նստվածքների գոյացում։ ՏՆԿ-ն համաչափ զովացնում է թերմոբեռնված դետալները, կանխելով շարժիչը գերտակացումից։ ՏՆԿ-ն առավելագույնը նվազեցնում է շփումը շահագործման ցանկացած ռեժիմում, գերազանց պաշտպանելով շարժիչը մաշվելուց։ ՏՆԿ-ը լուրջ տեխնոլոգիաներ, արդարացի ու մաչելի գին։ Լիազորված դիստրիբյուտոր Nakoil SP։ Adrenaline ձեզ ողջունում ու հրավիրում է Adrenaline-ի լիցքեր ստանալու STR ակումբի կազմակերպած Drag Racing-ի մրցությունում։ Ավտոսպորտի այս տեսակին մենք առաջին անգամ ենք անդրադառնում։ Քառորդ մղոն, չափման մեր միավորներով 402 մետր ուղաձիգ մրցուղի, որի ասֆալտի վրա զույգ-զույգ կկանգնեն մեքենաներն ու կփորձեն մեկը մյուսից ավելի արագ անցնել մեկնարկից վերջնագից ընկած տարածությունը։ Հաղթողը կորոշվի 2 մեկնարկների արդյունքում, եթե ոչ ոքի չգրանցվի։ Այլապես կլինի նաև երրորդ ընթացքը։ Մասնակից մեքենաները դասերի են բաժանվում ըստ շարժիչների աշխատանքային ծավալի, տուրբոներմղեջի առկայության և քարշակման համակարգի։ A դասում կմրցեն մինչև 2 լիտր աշխատանքային ծավալով շարժիչներով մեքենաները, B դասում 2-ից 3 լիտր, C դասում գրանցվել են 3-ից 4 լիտրանոց շարժիչներով մեքենաները, D դասը 4 և ավելի աշխատանքային ծավալի համար է, բայց միայն մոնոքարշակողների, և Ե դաս, որտեղ մրցելու են 4 լիտրից ավելի աշխատանքային ծավալով լիաքարշակ մեքենաները, այս ամենը այն դեպքում, եթե տուրբոներմղիչներ չկան։ Դրանց առկայության պարագայում դասային բաժանումը կատարվում է մրցավարների որոշմամբ ըստ ներմղիչի հզորության։ Ավելացնենք եւ այն, որ մրցարշավորդները իրավունք ունեն մրցել իրենց համար սահմանվածից ավելի բարձր դասերում։ Այստեղ տեղ կա թե լավ տրամադրության և թե այն արտահայտելու համար։ Հեռակառավարվող փոքրիկ մրցարշավայինները զարմացնում են իրենց անսպասելի արագությամբ, մինչ կգա իսկական արագության հերթը։ Վերջին պատրաստություններն են։ Անհրաժեշտ է համոզվել, որ մեքենան ամբողջությամբ շահագործելի վիճակում է, այլապես անակնկալները մրցուղու վրա հանկարծակի կբերեն։ Առաջ տեղի համար ենք եկել։ Շատ լարված է, չգիտեմ էլի։ Մի երկու շաբաթա պատրաստվում, ստենանք էլ ոնց կլինի։ Պետք է որ լավ ստացվի, նորմալ տրամադրված ենք։ Կրենք էլ։ Ով որ առաջինը դրոշակը տեսավ, նա էլ կկրի։ Ոչ մեկ նախորդ չի կարա ասի։
Լավ կլինի։ Բոլորին հաջողություն։ Շատ նորմալ իրա հունով գնում, բոլոր վարորդները կարգապահեն, բոլորը ուրախ սպասում են, ժողովուրդն էլ ոնց տենում եք նորմալ ընդունում այս ազգը, այս սպորտը, կաշխատենք, ընթացքում առանց չեպերների, առանց վատ բաների ավարտենք։ Կարևոր իհարկե վթար չլինի ու երևի չլինի, որովհետև անվտանգությունը ապահոված է, ոնց որ տեսնում եք բարիկադներով միջև վերջ փակած է երկու կողմից։ Ու մեր մարդիկ էլ էստեղ ակումբի տղաներն էլ ամբողջ ճանապարհը հսկում են։ Մրցությունը սկսելու ժամանակն է, սկիզբը ադասն է։ Միմյանց դեմ կմրցեն Վիգեն Արուշանյանի ՎԱԶ 2108-ն ու Սերգեյ Արժևանիձեի ՎԱԶ 2107-ը։ Հաղթանակը ՎԱԶ 2107-ին է։ Մյուս մասնակիցներից Վահե Բեջանյանն է ՎԱԶ 2105-ով մրցում Հարություն Հախվերդյանի Toyota Altenza-ի դեմ։ Toyota Altenza-ն հաղթողն է։ Սերգեյ Արջևանիձեն և Վիգեն Արուշանյանը իրականացնում են իրենց երկրորդ ընթացքը։ Հավանաբար զգալով իր անխուսափելի պարտությունը, Վիգեն Արուշանյանը որոշեց խնայել իր մեքենան և ժամանակից շուտ դուրս եկավ մրցուղուց։ Նորից ՎԱԶ 2107-ն է հաղթում։ Հանիվների այս խելահեղ պտույտները ամենևին ցուցադրական նպատակ չունեն և ուղված չեն ներկաներին և մրցակիցներին սարսափ ներշնչելուն։ Պարզապես ասֆալտի հետ շփումից դողերը ջերմանում են, դառնում կպչուն և արցունքում նպաստում մեքենայի կտրուկ մեկնարկին։ Միմյանց դեմ մրցելու համար պատրաստվում են Ասատուր Շադանյանն ու Էդգար Վարդանյանը, Honda Civic և BMW 320։ Հաղթողը Ասատուրն է, Հոնդայով։ Մեկնարկի մոտ են Վահե Գևորգյանի Honda CRX-ն ու Նորայր Գեոնջյանի ՎԱԶ 2108-ը։ Վահե Գևորգյանը հետ է թողնում Նորայր Գեոնջյանին։ Ասատուր Շադանյանն ու Էդգար Վարդանյանը իրականացնում են իրենց երկրորդ մեկնարկը։ Շադանյանը նորից է հաղթանակ տանում։ Մեկնարկից պատրաստ են շարժվել Արկադի Զաքարյանն ու Արթուր Հարությունյանը, Volkswagen Golf և Honda Civic Type-R։ Վերջնագծի մոտ առավելությունը ցիվիկինն է։ ՎԱԶ 2108-ն ու Honda CRX-ը նորից մեկնարկի մոտ են։ Վահե Գևորգյանի CRX-ը պարտության է մատնում Նորայր Գեոնջյանի ՎԱԶ 2108-ին։ Արկադի Զաքարյանի ու Արթուր Հարությունյանի մեքենաներն են կրկին մեկնարկի մոտ։ Արթուրի Civic Type-R-ն է հաղթողը։ Ամեն ինչ հարթ է ընթանում։ Կարևորը այն է, որ drag racing-ում վթարներ համարյա երբեք չեն լինում։ Դա է պատճառը, որ անվտանգության կարկասը պարտադիր պայման չէ։
Արավ Արտկեսյանը վարում է BMW 318-ը, իսկ Լորից Մաթեոսյանի մեքենան Opel Vectra-ն է։ Վերջնագծին առաջինն է հասնում Լորից Մաթեոսյանի մեքենան։ Drag Racing-ի մրցությունը շարունակվում է։ Opel Astra, Աղասի Ելբակյան, BMW 320, Էդգար Գասպարյան։ Հաղթանակը BMW 329-ն է։ Վարդգեսյանն ու Մաթևոսյանը երկրորդ անգամ են մրցում։ Հաղթողը Մաթևոսյանի Opel Vectra-ն է։ Drag Racing-ում տեղ կա նաև կին մրցարշավորդների համար։ Քրիստինա Գասպարյանը վարում է Lada Kalina, մրցելով Մարտիրոս Ռաֆայելյանի Nissan 100NX-ի դեմ։ Մարտիրոս Ռաֆայելյանի մեքենան նրան ավելի շուտ է հասցնում վերջնագից։ Էդգար Գասպարյանն ու Աղասի Ելբակյանը ևս մեկ անգամ են փորձում իրար հաղթել։ Ելբակյանի Opel Astra-ն այս անգամ էլ է հետ մնում։ Քրիստինա Գասպարյանի Kalina-ն շարունակում է մրցել Մարտիրոս Ռաֆայելյանի NX-ի դեմ։ Nissan 100MX-ը անսարքության պատճառով չի ավարտում երկրորդ ընթացքը։ Մրցակցին ընձեռելով հնարավորություն հաղթանակ տոնեն առանց լուրջ ճիկերի։ Հիրավի հմայիչ կանանց հաղթանակները երբեմն շատ հեշտ են տրվում։ Մրցությունն անցկացվում է օլիմպիական սկզբունքով։ Պարտվողները դուրս են մնում, իսկ հաղթողները մրցում են իրար դեմ այնքան, մինչև նրանցից մեկը կգրավի առաջին տեղը։ Honda CRX-ը ընդդեմ Honda Civic-ի։ Վահե Գևորգյան, Ասատուր Շադանյան։ Ասատուր Շադանյանի մեքենան է առաջինը հասնում նպատակակետին։ Մեկնարկի գծի մոտ 150 հաղվերձյանի Toyota Altenza-ն է։ Մրցելու է Սերգեյ Արջևանիձեի VAZ 2107-ի դեմ։ Նոր հաղթանակ Սերգեյ Արջևանիձեի համար։ Եվս մեկ անգամ են մրցում Ասատուր Շադանյանն ու Վահե Գևորգյանը։ Շադանյանը շարունակում է քայլ առ քայլ գնալ դեպի հաղթական հարթակ։ Կարող ենք վստահ պնդել, որ հեռուստացույցով միևնույն է հնարավոր չէ զգալ մրցությունը տեղում դիտելու ողջ հաճույքը։ Ճիշտ է, վտանգի զգացում համարյա չկա, բայց վառվող անվադողերի հոտն ու ընդամենը ինչ որ մետրեր այն կողմ մեծ արագություններով սլացող մեքենաները իսկապես շքեղ զգացողություններ են պարտադրում։ Մրցուղու ասֆալտին հանդիպում են Honda Civic-ն ու Opel Vectra-ն, Արթուր Հարությունյան, Լորիս Մաթևոսյան։ Այս մեկնարկի հաղթողը Արթուր Հարությունյանն է։ Հաջորդ զույգը Քրիստինա Գասպարյան և Էդգար Գասպարյան, Lada Kalina-ն BMW 320-ի դեմ։ BMW 320-ն ավելի արագ ընթաց է։ Արջևանիձեն և Հախվերձյանը ևս մի մեկնարկի հնարավորություն ունեն։ Նորից հաղթելով Արջևանիձեն ձերբազատվում է նաև այս հակառակորդից։ Civic-ն ու Vectra-ն ևս մեկ անգամ համատեղ կմաշեն մրցուղու ասֆալտը։ Արթուր Հարությունյանն է վարում հաղթող մեքենան։
Չգիտեն, Քրիստինա Գասպարյանն ու Էդգար Գասպարյանը բարեկամական կապ ունեն թե ոչ, բայց մրցուղի վրա բարեկամներ չեն լինում։ Էդգար Գասպարյանի BMW 320-ը հետևում է թողում Քրիստինա Գասպարյանի Lada Kalinan-ին։ Հաղթողները նոր զույգեր են ձևավորում. Ասատուր Շադանյան Honda Civic, Սերգեյ Արջիվանիձե VAZ 2107։ Մրցության ADAS-ը հասել է մրցանակային տեղերի վիճարկմանը։ Երկու մրցակիցներից հաղթողը կպայքարի առաջին տեղի համար, պարտվողը երրորդ։ Ասատուր Շադանյանը առաջին ընթացքում հաղթում է։ Արթուր Հարությունյանն ու Էդգար Գասպարյանը նույն վիճակում են։ Առաջին ընթացքի արդյունքում հաղթում է Հարությունյանի Civic-ը։ Շադանյանի ու Արջևանիձեի երկրորդ և հնարավոր է, որ վերջին մեկնարկն է այս կազմով։ Իսկապես, Ասատուր Շադանյանի Honda Civic-ը վերջնագծի մոտ առաջինն է։ Նա կմրցի կամ Արթուր Հարությունյանի Honda Civic Type-R-ի, կամ Էդգար Գասպարյանի BMW 320-ի դեմ, կախված նրանից, թե ով կհաղթի։ Մեր կասկածները ծրում է Արթուր Հարությունյանը։ Վերջապես, ADAS-ի առաջին տեղի համար պայքարում Ասատուր Շադանյանի Honda Civic-ի մրցակիցը Արթուր Հարությունյանի Honda Civic Type-R-ն է։ Երկու կամ գուցե երեք ընթացք ու ամեն ինչ պարզ կլինի։ Ընթացքում հաղթում է Ասատուր Շադանյանը։ Առաջին տեղի համար պայքարողները մրցուղին ժամանակավոր զիջում են երրորդ տեղը վիճարկողներին՝ Սերգեյ Արջևանիձե և Էդգար Գասպարյան։ Երրորդ տեղի համար առաջին ընթացքում հաղթում է Սերգեյ Արջևանիձեն։ Նորից են իրար դեմ դուրս գալիս Շադանյանն ու Հարությունյանը։ Այս ընթացքը որոշիչ էր։ Այսօր Ասատուր Շադանյանը կարողացավ հաղթել բոլոր մրցակիցներին ու գրավել իր դասի առաջին տեղը։ ADAS-ում անորոշ է մնացել միայն երրորդ տեղի կարգավիճակը։ Մեկ հաղթանակ գրանցել է Սերգեյ Արջևանիձեն ու հիմա կփորձի հասնել նաև երկրորդին։ Հասնում է։ Ադրենալինը շնորհավորում է ADAS-ի բոլոր մասնակիցներին ու հատկապես հաղթողներին։ Տարօրինակ աստվածուհի է ֆորտունան։ Մեկ ժպտում է, մեկ քմծի ծախ տալիս։ Կարծում ենք պարտվողներից և ոչ մեկը հուսահատության մեջ ընկնելու պատճառ չունի։ Նախ սա ուղղակի մրցություն է, որտեղ կարևորը մասնակցությունն է։ Եվ հետո, սա drag racing-ի վերջին մրցությունը չէ։ Կարելի է բախտը փորձել հաջորդ անգամ։ Հաջորդ շաբաթ ադրենալինը կցուցադրի շարունակությունը, մինչև նոր հանդիպում։ Հաղորդումը պատրաստվել է Ադրենալին Էքստրեմալ Սպորտաձևերի Ֆեդերացիայի, ինչպես նաև Նակոել և Flashtag Eta Motors ընկերությունների աջակցությամբ։ Նակոել, շարժիչային, արդյունաբերական, տուրբինային, հիդրավլիկ, կոմպրեսորային, տրանսմիսիոն, հրազենային, սառնարանային, վակումային և այլ տեսակի քսայուղեր աշխարհահռչակ Տեքսակոից, ՏՆԿ-ից և այլ առաջատար արտադրողներից։ Նակոել, ավելին քան գինը,
Նակոյլ, Սեբաստիա 141, կոտորակ 1. Ներկայացնում ենք հավելին շարժիչի վահանը։ Ամեն անգամ մեքենան վարելիս նստվածքները շարժիչում առաջացնում են շփում, նվազեցնում են հզորությունը, ավելացնում են վարելիքի ծախսը։ Հավելինը պաշտպանում է շարժիչը նստվածքներից։ Չէ՞ որ մաքուր շարժիչն ավելի լավ է աշխատում։ Պահպանեք ձեր շարժիչը հավելինով։ Հավելին հականստվածքային վահանով պահպանում է թանկարժեք մետաղը։ Texaco 20 յուղերի հեղինակացված դիստրիբյուտոր Հայաստանում։ Շարժիչում աշխատող յուղը պետք է լուծի 3 խնդիր. մաքրել, հովացնել, նվազեցնել շփումը։ ԴՆԿ-ն խնամքով հանում է նստվածքները, չթողնելով նոր նստվածքների գոյացում։ ԴՆԿ-ն համաչափ զովացնում է թերմոբեռնված դետալները, կանխելով շարժիչը գերտակացումից։ ԴՆԿ-ն առավելագույնը նվազեցնում է շփումը շահագործման ցանկացած ռեժիմում, գերազանց պաշտպանելով շարժիչը մաշվելուց։ ԴՆԿ լուրջ տեխնոլոգիաներ արդարացի ու մաչելի կին։ Լիազորված դիստրիբյուտոր Նակոել ՍՊԱ։